Այս տարվա հունվարի, փետրվարի ու մարտի առաջին տասնօրյակի տվյալներով տրանսպորտի միասնական համակարգով 2.5 միլիարդ դրամից ավելի տոմս է վաճառվել, կամ ավելի քան 17 միլիոն տոմս։ Այս թիվը ներառում է բոլոր տեսակի տոմսերը։ Քաղաքապետարանի գործակարգավարականի ընթացքում հայտարարեց Երևանի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ՓԲ-ի տնօրեն Սարգիս Մանուկյանը։ Քաղաքային իշխանությունները պարբերաբար նշում էին, որ օրը մի քանի անգամ տրանսպորտից օգտվողների համար ձեռնտու է 9000 դրամանոց տոմս գնել ու անսահմանափակ երթևեկել։ Պաշտոնյաների այս առաջարկը կարծես այնքան էլ չի ոգևորել ուղևորներին։ Մեծ մասն այդուհանդերձ գերադասել է 45 օրվա ընթացքում 10 ուղևորությունից օգտվել, վճարելով 1500 դրամ։ Պոպուլյար տոմսը դա 10 ուղևորության տոմսն է, հաջորդիվ գալիս է 30 օր տոմսը, այնուհետ 180 րոպեն, շուրջ 30,000 եւ այդպես շարունակ։ Երևանի ավականու ընդդիմադիր Մայր Հայաստան խմբակցության ղեկավար Մանուկ Սուքիասյանը հետևել է քաղաքապետարանի այսօրվա գործակարգավարականին։ Ասաց, այս վիճակագրությունից կարելի է ենթադրել, որ մարդիկ ուղղակի հնարավորություն չունեն 9000 դրամանոց տոմսեր գնել։ Ըստ նրա, իրական պատկերը տեսնելու համար քաղաքային իշխանությունը պետք է համեմատելի տվյալներ հրապարակեր, թե չէ այսպես ոչինչ չի հասկացվում, ընդգծեց։ Դու կարող ես նախորդ մեկ շաբաթը նախանցած մեկ շաբաթի հետ համեմատել, նախորդ երկու շաբաթը նախանցած երկու շաբաթի հետ, որպեսզի դու հասկանաս ուղևորափոխադրումների ռեալ թիվը, այսինքն շան գլուխը կախված է ուղևորափոխադրումների ռեալ թվի մեջ, ոչ թե փաթեթների ձեռքբերման մեջ։ Ուղևորափոխադրումների ռեալ թիվն է միայն տալիս ինքնարժեքի հիմքը։ Այսինքն այդ առումով իրենք շարունակում են վիճակագրությունը կոծկել։ Այսօր հրապարակած տվյալներով ուղևորների զգալի մասը 75%-ը տոմսի համար վճարել է QR կոդով, բջջային կամ թղթային տարբերակով, 16%-ը բանկային քարտերով ու միայն 9%-ն է օգտվել քաղաքապետարանի տրանսպորտային քարտերից։ Մարդիկ ամենաշատն օգտվել են ավտոբուսներից, հետո մետրոյից ու տրոլեյբուսներից, իսկ ամենածանրաբեռնված ուղղությունները հետևյալն են։ Առավել պոպուլյար երթուղի ավտոբուսներում համարվում է առաջի համարը, երրորդ համարը 97-99, մետրոպոլիտենի կայարանների մասով բարեկամություն, երիտասարդական, հանրապետության հրապարակ եւ Գարեգին Նժդե եւ տրոլեյբուսի մասով 10 համար, երկրորդ համար։ Փաթեթային տոմսեր գնացների 29%-ն են արտոնություններից օգտվել, 7%-ը զեղչով, 22%-ն անվճար տարբերակներից։ Զեղչերից օգտվում են ուսանողները, դպրոցականները, նպաստառուներն ու թոշակառուները, իսկ անվճար երթևեկում են 0-ից 7 տարեկան երեխաները, 8-ից 18 տարեկան ծնողազուրկ դպրոցականները, ծնողազուրկ ուսանողները, հաշմանդամության խորը, առաջին, երկրորդ խմբերում ընդգրկված մարդիկ, մանկատան ու ծերանոցներում ապրողները, ազգային հերոսները եւ 4-ից ավելի երեխաներ ունեցողները։ Ավականու ընդդիմադիր անդամ Մանուկ Սուքիասյանն ասում է, անվճար զեղչով թե վճարովի մարդիկ միևնույնն է երթևեկում են գերծանրաբեռնված տրանսպորտով։ Առավոտյան եւ երեկոյան ժամերին մարդը այդ իրենց գովերքած տոմսը ձեռքին կանգնած կես ժամ 40 րոպե, 45 րոպե կարող է սպասել տրանսպորտը գա, ինքը մոտենա չկարողանա նստի։ Քաղաքապետարանի այսօր հրապարակած վիճակագրությունն ինչ է տալիս ուղևորներին, որոնցից շատերը հատկապես աշխատանքային պիկ ժամերին դեռ կանգառներում երկար են սպասում իրենց տրանսպորտին, հետո էլ դժվարությամբ մի ոտքի տեղ գտնում։ Սա մեզ հնարավորություն է տալիս հաշվի առնելով տարբեր գծերի ծանրաբեռնվածությունը որոշակի վերադասավորումներ կազմակերպել եւ ավելի թեր բեռնված գծերից ավելի բեռնված գծեր որոշակի շարժակազմի տեղափոխություններ իրականացնել։ Իդեպ տոմսային այս նոր համակարգերի ներդրման շրջանակներում քաղաքապետարանը պատրաստվում է վերահսկողական գործառույթը տրամադրել հասարակական կարգի պահպանության ծառայությանը։ Փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը տեղեկացրեց, թե ինչ փուլում է այդ գործընթացը։ Համապատասխանորժական նախագծերի փաթեթը մշակվել է եւ մեկ անգամ քննարկվել է արդեն նախարարական կոմիտեում, դրվել հանրային քննարկման, որը երկշաբաթյա ժամկետը կլրանա ուրեմն հաջորդ երկշաբթի օրը, եթե չեմ սխալվում, եւ ամփոփվելուց հետո կներկայացվի ազգային ժողով։ Քաղաքապետարանն արդեն տրանսպորտի համար չվճարող ուղևորներին տուգանելու նախագիծ է մշակել։ Առաջարկում են 15000 դրամ տուգանք սահմանել, իսկ եթե արտոնություն ունեցող քաղաքացու զեղչված կամ անվճար փաթեթով այլանց երթևեկի, տուգանքի չափն ավելի մեծ կլինի 18000 դրամ։ Ըստ այդ նախագծի ուղևորները պարտավոր կլինեն տրանսպորտ նստելուց անմիջապես հետո 1 րոպեի ընթացքում վալիդատորների միջոցով վավերացնել իրենց տոմսն ու մինչ ուղևորության ավարտն իրենց մոտ պահել, որ
եթե հսկի չպահանջի ցույց տան։ Հսկիչները կկարողանան նաև տեսաձայնագրություններ անել չվճարող քաղաքացիներին նույնականացնելու համար, թե երբ նախագիծը կսկսի գործել, դեռ հայտնի չէ։